Եթե մորանանք դիզերը, մորանանք ինչ է կատարում որտեղ, ապրում ենք հավաքների ազատության մասին օրենքը։ Եթե ումից օդ, ապա այն բավական հերերուկ է եւ ձևակերպումները այնպեսին են, որ կարելի է դա ցանկացած մեկնաբանություն։ Փորձեմ դառնալ հիմա ոստիկանության պաստաբան, այդ երկիրը դրա կարիք ունի միջակերպների մեջ։ Բայց հանրային ինչ որ մի վիճակներին հանգարեր հավաքը։ Պետք է վտանգ սպառնալ այլ անձանց, հասարակական կարգին եւ մնացած, որի պայմաններով երկու անգամ զգուշացնում են, եթե զգուշացումը չի, զգուշացումը չի արժանանում, իրավունք ունեն ծրը։ Հիմա այդ հարցն է, թե ով է որոշում, թե սպառնալիք կա, թե չկա, վտանգ կա, թե չկա։ Հասկանում եք, ով որոշեց կա սպառնալիք, նա էլ ճիշտ է, կամ էլ չկա սպառնալիք։ Որպես արդեն քաղաքացի պաստաբան, կարող եմ ասել, որ ոչ մի սպառնալիք էլ չի եղել։ Հետևաբար ոչ իրավիճակ է եղել ոստիկանության կարգին։ Այսինքն հիմնականային այն է, եղել է սպառնալիք հասարակական կարգին, թե ոչ, եւ այդտեղից կառուցում ենք մեր դատողությունները։ Եթե իմ կարծիքով օբյեկտիվ դիտորդն եմ, ասել, որ չի եղել սպառնալիք, սա մեր քաղաքն է, սա մեր երկիրն է, մենք ունենք հավաքների ազատության իրավունք, եւ եթե այս հավաքը ընդանում է այս եղանակով, այս եղանակով պետք է ընդանաս, ապա մարդիկ իրավունք ունեն արտահայտելու իրենց ողջունքը, իրենց ուժերը։ Այս անգամ այս դեպքում այս եղանակով իր ոստիկանությունը պետք է ապահովեր ամենի անվտանգությունը։ Սա բնականաբար միանշանակ իմ համոզմամբ եղել է ոչինչ։